Սիրելի հայրենակիցներ, ուրեմն ուշադիր նայեք, տեսեք ինչ է կատարվում։ Ուրեմն հասել ենք նրան, մենք, ես ձեզ ցույց կտամ հիմա այն, ինչ որ բախարակում է Սաղիս ընտանիքները։ Սիրելի հայրենակիցներ, սա որոտանն է, սուրիկ, սուրիկ։ Ուրեմն որոտան համայնքի մուտքն է, Նիկոլ, հիշում ես, որ քեզ կանչում էինք Նիկոլիկ, դու Նիկոլիկ ես, ընտանիք չունես, հայրենիք չունես, անհայրենիք ես, Արմեն Խաչատրյան, դու նույնպես, անհայրենիք ես, Արմեն Խաչատրյան, իսկ ես մարզի համար մեկ մի հատ Դավաճան կամ մի հատ Նարեկ Բաբայան, արա այ անհայրենիք, անթասիբ, Նիկոլ, ռոժը ծռած խոսում ես, արա տես որոտանում ինչ է կատարվում, տես որոտանում ինչ է կատարվում, սիրելի հայրենակիցներ, որոտանում այժմ տեղադրվում է Դաբրո Պաժալովեց Ադրբեջան զնակը, խնդրում եմ սաղդ նայեք, սա Ադրբեջանի մուտքն է, Նիկոլի պատկերացրած Ադրբեջանն է, ժողովուրդ, սա Գորիս համայնքի տարածքն է, Նիկոլը ծախել է Ադրբեջանին, տեսեք, այ կամպյուտրի հետևը նստած այ զոմբիներ, էվոր սա օրը հաչում եք, այ ձեր անհայրենիք, այդ Երևանում բնակվող հանգիստեղները, այդ վերընգած, չգիտեմ ինչեր եք հաչում, վերկացեք եկեք ստեղ, այդ սա ադրբեջանցի են, այն օրը որոշները գրում էին, որ եկեք ցույց տվեք, այ սա ադրբեջանցի են, Դաբրո Պաժալովեց վ Ադրբեջան, այդ տեսեք Սյունիքը ոնց է մտնում Ադրբեջանի մեջ, տեսնում եք այ հոգնածներ, այ անհայրենիք, անհայաստան, այ թուրքի լամուկներ, սաղդ թուրքի լամուկ եք, սաղդ, Արմեն Խաչատրյան, ուր ես, այ Բաբայան Նարեկ կոչված տռուսիկ, ես էիք ուզում, Սյունիքի դարպասներին տեսնեք, Դաբրո Պաժալովեց վ Ադրբեջան, որոտանի ճանապարհն է, ուշադիր նայեք, ես էլ թուրքի լամուկի մեջ են անա, տեսնում եք թուրքերին հիմա, սաղդ ասում եք թուրք չկա, այն Նիկոլիկ թուրք, սա քու ընտանիքն են հայոյում, թեկուզ չունես, հայրենիք չունես դու, սա մեր Սյունիքն է պատմական, այս նակը մենք պոկելու ենք, մենք էլ այդ Երևանում վերընգածներից հետ կապ չունենք, այ անհայրենիքներ, ձեր տուն էլ ա գալու դա, ձեր տուն, տեսեք, սա ձեր արածի, ձեր խոսացածի պատասխանն ա, տեսեք, տեսնում եք քարտեզը Ադրբեջանի, արա այ հոգնածներ, սա Ադրբեջանի քարտեզն ա, Երևան, դու էլ ես մտնիլու սրա մեջ, այ Երևանում բնակվող տաքուկ ձեր տանը վերընկածներ, այն որ կոմենտներ եք մենակ կարում գրեք, Նիկոլ պատասխան ես տալու, Նիկոլ, թասիպ չունես, թասիպ, նույնիսկ ես հարց չէ, ռոժը ծռում ես, մերոնց վրա ես հարձակվում, դե տղամարդ ես արիստեղ, արի հաչա, Նիկոլ, Դավաճան ես, մի հատ եմ հայտարարում, սա որոտանի հատվածում է, սա մեր հողերն է, սա պատմական Սյունիքն է, որպեսզի իմանաք ձեր, որ տեղ եմ ես գտնվում, այ Երևանա բնակներ, ես գտնվում եմ Սյունիք Գորիսից, որ գնում ենք ծակեր կոչվող հատվածում, տեսնում եք որտեղ եմ ես, տեսեք, ուշադիր նայեք, այ Երևանա բնակ տաքուկ ձեր տներում վերընգածներ, դե հիմա մի հատ էլ նայեք ուրեմ, տեսեք Ադրբեջանի քարտեզը, Գեղարքունիկ դու էլ ես մտնում իրա մեջ, տես, այ անհայրենիք Նիկոլ, տեսեք, ուշադ, այ նրանք սաղ թուրք են, թուրք, տեսնում եք, թե էլի չեք տեսնում, այ շունը ձեզնից կարգին տղայա, այ անհայրենիքներ, Նիկոլ, դու անհայրենիք ես, Նիկոլ,
քութասի բ չես կարա պայս տղայս արիստե տղայս արիստե թե քստի ու վայ դու իշ տանցս ես ու ծախեցիր սաղի սարա արա այ քպեիստեր սաղդ մի հատ վեր կացեք ձեր լակոտներին վերցրեք եկեք ստե թուրք եք ուզում տենակ եկեք ցույց տանք Տասիպ չունեք, սա մեր հայրենիքն է, որ ծախեցիք սաղդ Քարտեզը մի հատ էլ տեսեք, դուք անհայրենիք եք, քարտեզը, քարտեզը, տեսեք քարտեզը Այս սրիգա շան որդին է Տես քարտեզը, տես, ուշադիր, ուշադիր նայի, այն Նիկոլիկ քարտեզին նայեք, արա սաղդ Այ անտասիպներ Այ Երևանա բնակ տաքուկ ձեր տներում վերընգածներ Կոմենտ գրող սրիգա շան որդին է Սյունիկ կապ չունի, ձեր գենում էլ է Թուրքիա արյուն հոսում Ուրալի վերանը պելի բրա Հեն է Թուրքերը, ձեր սիրելի Թուրքերը, այն նրանց հետ կքյակ խաչասերվեք բոլորդ Չկայացած պղծվածներ, եկեղեցու դեմ եք հարձակվում Նարեկ Բաբայան, այդ տռուսիկ ուր է, սարա Խաչատրյան Արմենը մեծ-մեծ խոսում է ամբիոններից, վերկաց եք ստեղ, տղա ես արա Այդ կպը իսներ Այ սայա, սայա ձեր իրականությունը, սայա ձեր երազած Հայաստանը, կյացեք վայելեցեք Սյունիքն էլ ձեզ հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի Այդ սահմանին ուշադիր նայեք Պարոն վարչապետ, ռոժը ծռած խոսում ես, մարդ ես դատում, քաղաքապետեր ես բռնում, ես շիտ, ես չես դու, դու չկաս ենքան նույնիսկ, որ ես ուր կաղնես ասես ինչ եք անում, այդքան չկաս, սրիգաներ, Ես էր սեր երազած Հայաստանը Սյունիկ ոտքի կանգնի Ոտքի կանգնի պայքարի թուրքի դեմ Ես ուս հասկանում եմ Սյունիկի դարպասներից ենքոմ մեզ պատյաշկա չունենք Չկա մի հատ թասիբով մարդ Բայց թուրքը Երևան էլ է հասնելու Ձեր երեխեքին էլ է հասնելու Ձեր ընտանիքներին էլ է հասնելու որովհետև դուք այդքան տղամարդկություն, դե գրեք, արա, գրեք, կոմենտ գրեք, այդ կոմպյուտերի հետևը նստած տռուսիկներ։ Այն Նիկոլա Պաշտ Սրիգա շան որդին էր, ես չի ձեր վարչապետը դուխով գլխարկով։ Այն Քարտեզը սաղիտ գիշերը երազում պտի այցելի, թուրքի Քարտեզը։ Թուրքի քարտեզը, եկան տնգեցին գնացին, այդ քպեի լավ տղերք է, տռուսիկները ուր են է, ուր եք դուք արա, այդ տռուսիկներ արա Արա նարեք, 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 եք ստեղ արա, այդ տռուսիկ Սա ես ընդունում եմ որպես անձնական վիրավորանք, որ ես ես պլակատը հայտնվել աստեղ Այ ես պլակատը, ես քարտեզը, այ անտասիմներ, այ անաստվածներ, այ վեապարի դեմ դուրս եկողներ, այ թուրքեր, սաղը թուրք եք Քարտեզը ֆիքսեցեք, արա քարտեզը, հենե նկարները, տեսեք, տեսեք, այ լկտի շան որդիներ Այդ դաբրո պաժալով այդ Վազերբաջան գովերքող կպիսներ Ձեր առաշտորդի հետ միասին եկեք ողջում եք Ախպեր ենձ է գալիս եք Լավ էլի բրատ ասվորալ Այ ես ասեր երազած երկիրը Այ ես էիք դուք երազում, գնացեք ու վայելեք
Ha güdür tes alı. Mes guşastum em vor turkı qarova mes qraki. En mer tğelkə vor zohvelen, sağit yerazin haytselilun. Աստված սաղիթ պատժիլու այս սրիգա շան որդիներ։ Բախի չեք կոմենտ գրում, այ ֆեյքերի բանակ։ Եկեք ստեղ ձեր հերն եմ անիծալ ես։ Այս սա ժողովուրդ ձեր երազած Հայաստանն էր, ստացակ։ Հիմա ես գտնվում եմ Գորիս համայնքի տարածքում, թե չէ ինչ որ մի նկարայի ձաս, սա Գորիս համայնքի տարածքում է։ Բանականը գիտեր, ոչ մի տարածք չի, թուրքի տարածքում։ Այ ես ձեր Նիկոլ, Նիկոլ, սպասում եմ ռոժը ծառած մի հատ քրֆես Ալիևին։ Բայց դու այդքան տղա չես։ Դու կարաս ռոժը ծռես քո ժողովրդի հետ խոսաս։ Այդ ԿՊ-իստներ, Արմեն Խաչատրյան, անհամբեր սպասում եմ արձագանքիդ։ Անհամբեր սպասում եմ քո արձագանքին, Խաչատրյան Արմեն։ Են որ ամբիոններից մեծ-մեծ խոսում ես, այ անթասիբ այն նամուսներ, ես ամեն իրականությունը, սաղս մեղավորենք, սաղս, այս ենց ամեն օր նվաստացած ամբողջ Սյունիքի բնակությունը կերթևեկի, ես համոզված եմ շատ շուտով այս ճանապարհը կփակեն և Սյունիքը կկտրեն ու կմիացնեմ, որովհետև տայլա Նիկոլի պրոյեկտի մեջ, դե գնացեք պաշտեք ձեր Նիկոլին, նորից եմ հիշեցնում ենք որտեղ ենք, որպեսզի որոշ լամուկներ թուրքի հանկարծ չհամարձակվեն գրեն, որ դա Հայաստան չի, չգիտեմ էդ որտեղ են նկարել, տեսեք ինձ թվում այս տարածքը ձեզ ծանոթ է, այսա, եթե նա չեք ճանաչում, սա ձեզ ծանոթ է, չէ, այդ թուրքի լամուկներ, այդ ֆեյքիստներ, տեսեք, ծանոթ ա սա ձեզ, սա Գորիսնա, սա Գորիսնա և վերջ, մենք քու նման չենք հետ, ասեք թռնենք, ասում ենք սա Գորիսնա և վերջ, սերիալը սկսված ա, այս սերիալը սկսված ա, Նիկոլ, ես հիմա կանջատվեմ ու եթերից ինձ թվում ամեն ինչ պարզ ա, այս ամեն իրականությունը մեր սահմանապահ տղերքին ես անկեղծ չեմ ուզում նկարեմ, որովհետև նրանք մեր ախպերներն են, մեր ընկերներն են, դիմացի Սարին էլ ամբողջությամբ ադրբեջացիները տեղեկայված են, բարի գալուստ Նոր Հայաստան, այ հպարտներ, հպարտերի բանակ, այ սենց հպարտել կապրեք, բայց Սյունիքը կապ չունի ձեր հետ, ասեմ իմանաք, մենք ձեր հետ ընդհանրապես ոչ մի կապ չունենք, այս այա ձեր երազած Հայաստանը, ողջույն բոլորին, գոնե հիմա ինձ թվում ա որոշ անհավատներ դարձի կգան, Աստված սաղիս պահապան, Աստված առաջ, ով էլ դեմա Հայ առաքելական եկեղեցուն, նա թուրքա, այ եսա մեր հողերն են, ժողովուրդ նայեք, սաղ մերնա, այսա մերնա, բայց Նիկոլը ասում ա մերը չի, Նիկոլը ասում ա մերը չի, ուրեմն Նիկոլ դու մերը չես, դու չես կարա լինես հայ, դու չես կարա լինես, քու գենետիկ անալիզում 100% թուրքի արյուն կա, որովհետև դու էլի փոխարեն խոսելուց մի հատ խելոք բան ասի, նստում ա խոսելուց չգիտեմ ինչա հաչում, այ ես ա մեր իրականությունը, հաջողություն, գնացեք հերթական այսօր սպասեք Նիկոլի հերթական մուտիտներին, հաջողություն, գնացեք ու տենց էլ կերազեք ձեր Հայաստանի մասին, բայց Սյունիքը ձեզ հետ կապ չունի.